թե սերը սրտիդ դեղ չի դառնալու, հոգուդ վեհություն, ճախրանք չի տալու։ Արյանդ հոսքին մի տարօրինակ ու դեռ չգիտես որտեղից եկող խայտանք չի տալու, թե մտքիդ թռիչք ու լեզվիդ վրա երջանկության զել ճիչ չի դառնալու, թե գիշերներդ հեքիաթ հյուսելու և իրականից առավել ռեալ հեքիաթն ապրելու թևեր չի տալու։ Ուրեմն սեր չէ, ու դա քոնը չէ։ Թե բաժանումը մեռնելու չափ ցավ է տալիս, ու հաշտությունը դառնում է նորից ապրելու իմաստ։ Թե հեռանալով քո հոգու խորքում մնում է էլի ամենակոնը, միակը, թանկը։ Թե վերադարձին թվում է երբեք չի էլ գնացել, լռել է միայն, որ ետ գա նորից։ Ու մեծ կարոտով փարվի տաք սրտիդ, ու քեզնից առաջ ասի բառերն այն, որ երջանկության տեղատարափից դու արտաբերել չես կարողանում։ Ու ինքն է ասում, իսկ դու լսում ես ու երջանկանում։ Սա է քո սերը, քոնն է, հոգունդ, չհրաժարվես, էլ չի տրվելու։ Այն Աստծուց տրված հազվագյուտ զարդ է ընտրյալներին։ Կյանքից թանկ պահիր, ամեն օր ծնվող օրհնությունն այս հին։